Իմա ամոն քեզ իշերը։ Զա պրինցեսա, որտեվ գիտեն էտ ասեմ։ Իմա ամոն քեզ իշերը։ Ինչ ավելի լուզում ա։ Բաց։ Հետակը բաց էի, Դայ Լիլիանա, Դայ Լիլիանա։ Աման։ Աման։ Վաու։ Ուրախացում եմ նայ։ Դե լավ էր։ Բարդի մեր է տելից։ Հաշի։ Ապես։ Եթե մի դուս են եք շույք։ Բարդի մին քովը գերթասը միշ ես ասի։ Բարդի մեր է տելից։ Հետևից բարդի։ Ես կա որ նվիրն այի, որ նվիրն պանին է։ Վերանը տեսան ինչ է դարե։ Այս կնարի։ Մաքսի։ Ապես։ Ես չեմ կարող։ Ես է թենքուս, ամի մարդում կնա թենքուս է։ Թենքուս, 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 ասա, ասա եվա դատիկին է, ասի մային դուր, ասի եվա դատիկին է, ասի գտեք, Ասլա եվա տատիկինի քեզ ա տալիս։ Չէ, ինչ մի դա մամայի դա։ Մարալ, ասլա եվա տատիկինի բերի իրան ա տալիս։ Աման պապուկ էլ ունի, ես ով աբել է։ Ինչ լավն ա։ Տեսավ ինչը պապուկ է։ Չէ տեսար, կրկերը նայց ես է առավենքում դրես։ Իրեն կարեմ որ ապրնեմ։